Վարդան Ղուկասյանի կալանավորման օրը, երբ որ հասարակ գյումրեցիներ ի պաշտպանություն եւ ի սատարումն Վարդան Ղուկասյանի հավաքվել էին, իրանց վրա կարմիր բեդավորներ ուղարկեցին։ Նիկոլը չի հասկանում, որ ինքը Գյումրին անվերադարձ կորցրել է, անկախ նրանից, թե ով է լինելու այլևս այնտեղ քաղաքապետ։ Նիկոլը Գյումրին կորցրել է։ Նիկոլը անվերադարձ կորցրել է Փարաքյարը, որի գյուղապետը ցավոք սրտի սպանվեց։ Շատ անհասկանալի պայմաններում ընդ որում։ Նիկոլը չի հասկանում, որ ինքը այլևս չի տիրապետելու իրավիճակին, անկախ նրանից, թե ով է տվյալ քաղաքում քաղաքապետը կամ ով է մարզպետը։ Իրան թվում է, որ պետական ռեսուրսներով բոլոր հարցերը կարող ես լուծել։ Բայց ի ցավ իրեն ասեմ, չես կարող։ Դու պարտվելու ես ամենտեղ, դու պատասխան ես տալու այս ժողովրդի առջև։